Ես ռագեցիցային կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք հայտնվել եք Կիսաբաց լուսամուտներից ներս։ Ազգությամբ ռուս Ելենան 11 տարեկանում մորմահից հետո հայտնվեց Հայաստանում։ Ինչպես Ելենան է ասում, հենց Հայաստանում էլ սկսեց ապրել մոխրոտի կյանքով։ Չստացված ամուսնություն, երկկողմանի դժգոհություններ եւ առանց հայր մնացած երեխաներ։ Ով ծեցի ենթարկեց ու ստիպողաբար ամուսնացրեց Ելենային։ Մոխրոտի դժվար կյանքի եւ անորոշ ապագայի մասին այսօր երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Մոխրոտը Սիբիրից, Կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք մեր առաջին հյուրը, Ելենա Սագիևանը։ Բարի երեկո, Ելենա։ Շնորհակալ եմ Կիսաբաց լուսամուտներ զանգահարելու համար եւ այսօրվա ձեր թեման, այն որ դուք մենակ եք, շատ բաների մասին է վկայում, բայց դրա մասին ինչպես ասում են հերթով։ 11 տարեկան էիք, երբ ձեր ընտանիքում դժբախտություն է տեղի ունենում, հայրը սպանում է մորը։ Որն էր պատճառը։ Այդ պատճառը ես չգիտեմ, ինչեւ որս։ Ահա։ Որտեվ այդ պահից ի վեր ես եկել եմ Հայաստան։ Ահա։ Ու այդ օրվանից էլ դուք 11 տարեկան եք, ես ենթադրում եմ, որ դուք շատ բան եք ընտանիքում տեսել, այսինքն հարաբերությունները մոր հոր, որոնք անախորժ են եղել։ Չէ, շատ նորմալ է եղել մեր ընտանիքում ամեն ինչ, ուղղակի այդ օրը շատ խախանդ էր։ Ահա։ Առավոտյան արդեն խաբար եղա, որ նման դեպք է եղել։ Դուք տանն եք եղել։ Այո, ես տանն եմ եղել։ Կնկարագրեք ինչպես լույսը բացվեց, ինչպես ձեզ ինֆորմացիան ասա։ Առավոտյան ինձ ոստիկան արտնացրեց։ Ահա։ Ու ասաց, որ մամայի սիրտը վատ է, տարել են հիվանդանոց, դու գնա տատիդ, խաբար արա, որ տատին գա։ Դես էլ որպես երեխա հավատալով գնացել եմ, բայց մամաս այդ ընթացքում արդեն մորգում ա եղել։ Ինչպես ու ով ասեց ձեզ այդ ինֆորմացիան, որ հայրն է մայրիկի կյանքին վերջ դրել։ Ես պատահական ոստիկանը տատիկիս հետ խոսալուց պատահական եմ իմացել, լսել եմ։ Հայրիկին բնականաբար կալանավայրն էր սպասում եւ դուք չկար որևէ բարեկամ, որը ձեր խնամքով պիտի զբաղվեր։ Չէ, տատիս էր, տատիս տարիքն էլ մեծ էր, էլ տատիկս բնականաբար թույլ չէին տալի, որ ինքը իմ խնամքով զբաղվեր։ Մանկատնից եկել էին հետևիցս, տատիկս ասաց, որ ինքը մորքուր ունի Հայաստանում, որը գկա իր հետևից։ Եվ մորակույրը Հայաստանից գալիս է մեկ ամիս անց եւ ձեզ տեղափոխում Հայաստան, որտեղ մինչ օրս եք դուք։ Այո։ Հիշու՞մ եք առաջին օրը, երբ Հայաստան տեղափոխվեցիք։ Իհարկե։ Ահա։ Դա շատ հաճելի էր, շատ լավ օր էր։ Դա մոռանալ ուղղակի հնարավոր չի, բայց ընդուցեան արդեն սկսվեցին դաժան օրերը եւ մոխրոտի նման կյանքը։ Դուք մոխրոտն եք, ինչպես դուք ասում եք, եւ մոխրոտն եք Սիբիրից ձեր պանդմամբ մորաքրոջ թեթև ձեռքով։ Մայրիկի հուղարկավորությանը ներկա եղել եք։ Ես, այո։ Ահա, հրաժեշտ տվել եք մայրիկին։ Այո։ Մինչ օրս հայրիկի հետ գոնե շփում եղել է, թե ոչ։ Ոչ։ Չգիտեք, ուր է, ինչ կերպ է կյանքը դասավորվել։ Ոչ, ոչ, ես նույնիսկ չեմ էլ ուզում իմանամ։ Դուք ընտանիքում միակ զավակն եք եղել։ Այո։ Մոխրոտը Սիբիրից, ավելի ճիշտ դուք, տեղափոխվելով այստեղ, հենց այստեղ դարձաք մոխրոտ։ Այո։ Ո՞նց սկսվեց ձեր մոխրոտի կիճակատագիրը։ Ամեն ինչ սկսվեց մորաքրոջս տնից։ Ահա։ Սկզբից ամեն ինչ շատ լավ էր, սովորական։ Հետո ընթացքում արդեն փոխվեց։ Դե մենք էլ բնականաբար մեծացանք։ Առաջին իսկ օրերից է ձեր տպավորությունը այնպեսին եղել, որ դուք մոխրոտ եք մորաքրոջ տանը։ Չէ, առաջի օրերում ինքը փորձում էր անենց անել, որ ես չտարբերեի։ Ինչ որ բան իմ մոտ չխառնվեի, ինձ վատ չզգայի, բայց հետո արդեն ընթացքում փոխվեց ամեն ինչ։ Ձեր մորաքույրը հայի հետ էր ամուսնացած։ Այո։ Այսինքն ինքը ազգությամբ ռուս լինելով հայի էր ընտրել։ Այո։ Մորաքույրը ձեր 8 երեխա ուներ, ճիշտ է։ Այո։ Եվ 9-րդն այս դեպքում դուք էիք դառնում։ Տարբերություն կա՞ ձեր միջև։ Այո, ես այդ տարբերությունը զգում եի։
Ինչով էր պայմանավորված։ Թեկուս հասարակ ինչ որ տնից դուրս գալու պահին կամ հակուստ գնելու պահին, այդ տարբերությունը կար։ Ես անձնական չունեի ոչ մի բան։ Դա մորաքրոջ կողմից էր, թե մորաքույրը ուղղակի ստիպված էր ամուսնու ոչ պահվածքը ամուսինը երբեք ձեն չէր հանել այդ կողմից։ Նույնիսկ ամուսինը փորձում էր անել այտենց, որ ես ինձ վատ չզգայ ու չտարբերվեի։ Այսինքն ամուսինն ավելի հոգատար էր, քան ձեր հարազատ մորաքույրը։ Այո։ Իսկ երեխաների հետ հարաբերությունները ինչպես էր։ Նորմալ։ Չէ, ասի որ մենք կապված ենք եղե եսի միշտ ձևի, ուղղակի որպես նույն տան մեջ ապրելով փորձում ենք մեկս մեկին հանդուրժել։ Դուք այստեղ ուսումը շարունակեցիք։ Ոչ։ Հայերեն, ենթադրում եմ, դուք պիտի չիմանայիք։ Հիմա խոսում եք հայերեն, քիչ թե շատ, իհարկե որոշակի ակցենտով։ Դա ուսման արդյունքն է։ Ոչ։ Չեք շարունակել սովորել։ Ես եկել եմ 93 թվին։ Դե այդ ժամանակ երգիրը խառն էր, մորակույրս ասեց, ես քեզի երբեք չեմ կարատամ ռուսական դպրոց, հայերեն, քանի որ դու չգիտես, նույնպես չեմ կարող քեզի ուղարկել որովհետեղ։ Ոտենց ես մնացի տանը, փորձեցի ինքնուրույն սովորել, գրել, կարդալ։ Դուք հայերեն ում օգնությամբ եք սովորել, որովհետև եթե մարդ չգիտի լեզուն, ինքնուրույն սովորել մի քիչ դժվար է դա։ Մորաքրոջս աղջիկը առաջի դասարան էր գնում։ Կարելի ասել իր հետ առաջի քայլերը սկսեցի մինչև վերջ։ 11 տարեկանում սկսեցի հայերեն այբուբենը սովորել։ Երբ դուք արդեն ինքնուրույն սկսեցիք ուսանել, դրանից հետո էլ չստացվեց, որ հայկական դպրոցում շարունակեք ուսումը։ Ոչ, այդ ժամանակ արդեն կմնար իրենց բոլոր գործերը։ Եթե ես տնից դուրս գայի։ Իսկ տանը դուք ինչ գործեր էիք անում։ Տան գործերը, բաղչի գործերը, քանի որ գյուղ էր, ամեն ինչը դրված էր իմ ուսերին։ Միայն դուք էիք։ Հիմնավոր, այո, ամենապատասխանատու մարդը ես էի։ Իսկ ինչ էր ձեր պարտականությունների մեջ մտնում օրինակ։ Ամեն ինչ։ Օրինակ, ես գյուղական կյանքին այդքան էլ ծանոթ չեմ, ենթադրել կարող եմ, հա։ Առավոտ շուտ աբրանկը դե մեր իրանք առևտուր էին անում, մոր կորենքս։ Առավոտ շուտ վեշը հասցնել գիծ, պոեզի դեմ, երեկոյան իրանց է դիմավորել, իրանց ճանապարելուց հետո բաղչայի գործերը, դաշտերը, ու դեն շարունակ։ Եվ այդպես շարունակ մինչև 21 տարեկան, արդյոք 21 տարեկանում ամուսնանալով Ելենան կարողանում է ազատվել մոխրոտի կարգավիճակից, թե ոչ, մենք իմանանք փոքրիկ դադարից հետո։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մեզ մոտ այսօր Մոխրոտն է Սիբիրից։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Բարի երեկո, եթե նոր եք միացել երկրի գլխավոր թոքշոուին, հիշեցնենք ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների բարեկեցության համար, ովքեր դժվար կացության մեջ են և ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք էկրանի ներքևի հատվածում, կամ էլ նյութական օգնություն ցուցաբերելու համար զանգահարեք Թեժգիծ։ Աշխատանքային ժամերին մենք մեծ աճույքով կպատասխանենք ձեր ցանկացած արձագանքին։ 060 50 33 17 մեր հեռախոսը համարն է։ Եվ այսպես, Ելենա 21 տարեկանում ստացվում է այնպես, որ դուք հնարավորություն եք ունենում կյանքը կապել տղամարդու հետ։ Դա առաջին, այսպես, տղամարդու հանդես գալն էր ձեր կյանքում, թե մինչև դա էլ տղաներ կային, որոնք ցանկություն ունեին ձեզ կնության առնել։ Կային, բայց ես ոչ ոք չէի ուզում ամուսնանալ, քանի որ հայ էին և Հայաստանն էր դա։ Նպատակ ունեի վերադառնալ Ռուսաստան։ Ահա։ Եվ հենց այդ այդ պատճառով ես չէի ուզում ամուսնանալ Հայաստանում։ Եվ այդպիսի քանի հայի մերժում տվեցիք։ Շատ։
16 տարեկանից ի վեր ես մերժում եի բոլորին։ Լավ, Ելենա, բա ինչպես բախտը շփտաց 21 տարեկանում այդ միակ հայ տղային։ Ես չգիտեմ, իմ մորակույրս իմացել է, որ իրանք իբրև 2 տուն ունեն։ Ահա։ Ինչ որ խելոք են, տեքրս Ռուսաստան գնացող, գալացող է, ինչ որ մի խոսքով։ Այդ օրը ես նույնիսկ ծեցկերա։ Ում կողմից։ Մորակրոջս։ Ինչի համար։ Որ իմ համաձայնությունը տայի։ Ամուսնանալ Ներսեսի հետ։ Այո։ Մինչև այդ որևէ տեխնացության կողմ չէր ձեր մորակույր այդ եկած տղաներից։ Դե ինքը այդ ժամանակ ինձ էր մտում, թե ինձ էր լսում, համաձայնվում էր, իսկ սրան չգիտեմ ոնց եղավ, թե մտքով ինչ անցավ, ինքը համաձայնվեց։ Իսկ տեխնացուներից հարմար էր ձեզ համար Ներսեսը, ըստ ձեզ, այդքան տղամարդեր եկե գնացել։ Ոչ։ Ինչով հարմար չէր։ Ինքը համապատասխան չէր ինձ։ Ինչով։ Թեկուս բնավորությամբ, թեկուս, չգիտեմ, ինքը ինձ ոչ չէր։ Ինչով, ինչ տեսակ տղամարդ էր։ Շատ սառը, անտարբեր, ամեն ինչի հանդեպ։ Հարսանիք եղել է, թե տենց ուղղակիորեն գնաց կամ։ Չէ, եղել է հարսանիք, ամեն ինչն էլ արել է։ Գոնե ուրախացել եք ձեր հարսանիքին։ Ոչ։ Նշանդրեկից արտասվել եմ, հարսանիքին էլ եմ արտասվել ու մինչև վերջը տենց արտասվել եմ, մինչև վերջի օրը։ Շատ լավ, մենք կապվեցինք նաև ձեր մորակրոջ հետ, տիկին Մարիայի Մելքոնյան, եւ ահա թե ինչ են նա պատմում, ինչպիսին է պատմությունը նրա խոսքերով։ Ինքը 10 տարեկան երեխա է, դերել եմ տուն, պահել եմ, շնորհքին եմ զծրել եմ, 19 տարեկանում ես իրան սկսել եմ, հարսանիքով չամփո եմ դրել, որ անունի պոլնի բեբա բաժին եմ տվել, ես ինչ եմ անայի, որ խոսի իր ամուսինա իվանդա, լենան մի մոմենտ խրովի եկել էր, տարի ուկես ամարյա իմ տունս մնացել է երեխու ետ, էդ երեխուն ես պահել եմ, բանե մարյա նորից եկել են, շնորքով բան ամբոշ ազգովի բանով, տաղոր մեր տունը գալիս էին, նորից անմոզին տարան, գնացի ասեց ուզում եմ բաժանվեմ, ասի ուր բաժանվեց, ուր է տաս, երկու երեխու հետ, ասի նստի, ոչ մի տես մի գնա, ասեց ես սիրահարվելիմ Կարինեի տղու վրա, ասի բանը գլուխը պատ եմ կտաս, է դենց պատ չանեց, ասի Կարինեն քեզի կտամի, բանքը ոչ քեզի հաս կամի, ոչ էլ քեզի կպայի, ոսկի տել կուտել, փողը տել կուտել, քեզի վերջում էլ կատով տան, իմ մամայի ծները մորս խնդրել եմ Ռուսաստան, որ նվիրատվություն անեն Էլենային, մամա ասեց չէ, Էլենային չեմ ուզում տաս, վաղը միջոր Էլենան մեզանա, կարող է եվ չարմարվի Հայաստան, իտա Ռուսաստան իտ մորս տները, կոտները վայելի նստի գոնի անգյուն ուննա, էդի վատ մոր քուրնեմ ես։ Սա ձեր մորակույրը։ Սկսենք նրանից, որ իր խոսքի մեջ մորակույրը նշեց այն մասին, որ Ներսեսը առողջական խնդիրներ ուներ։ Ինչ առողջական խնդիրների մասին էր խոսքը։ Չգիտեմ, ինքը ինչ որ պահետակ սկզբից ձայներ էր լսում, թե ինչ։ Ահա։ Անհիմն խանդեր էր առաջանում իր մոտ։ Ո՞տենց։ Եվ որքան ժամանակ ամուսնությունից անցավ, մինչև սկսվեցին ձայները լսվել եւ խանդերը, խանդիտեսարանները։ 3 ամիս անց սկսվեց։ Այո, 3 ամիս արդեն երեխայի սպասում էիք, հա։ Իսկ Կարինեն ով է եւ Կարինեի որդու, որին դուք սիրահարվել եք։ Սուտ է, ես ոչ ոքը չեմ սիրահարվել։ Կարինել մորակրոջս ամուսնու մորքուրի աղջիկն է։ Ահա։ Կարինեն այն կինն է, ով այսօր ձեզ կացարան է տվել։ Այո։ Ամուսնու հետ որքան դուք ապրեցիք։ Մենք տիկին Կարինեին դեռ կհասնենք։ 9 տարի։ 9 տարին ի՞նչ կետի հասա, որ դուք կարծեցիք, որ համբերության բաժակը լցվել է եւ դուք համատեղ այլևս ճանապարհ չունեք միասին անցնելու։ Իրանց մեղադրանքները, իրանց կայուն դիրք չունենալը տան մեջ, իրանց վեջերը, կռիվները, իրենց ում, կեսրարիս եւ ամուսնուս։ Ահա։ Ձերքը ինչ ընկներ, իրանք կվերցնեն, կգցեն մեկը մյուսի վրա։ Գուցե ամուսնուն վերցնեիք ուրիշ բնակարանում, փորձեիք ձեր կյանքը դասավորել, ոչ թե միասին։
Da, բացառված էր, որտեղ ինքը առանձին ապրելու ունակ չի։ Ինքը բացարձակ աշխատել չէր սիրում։ Իրան թվում է, թե պարկած քարի տակ ջուրը միշտ հոսում է։ Ինքը չի սիրում աշխատել։ Դուք նաև որոշակի մտահոգություններ ունեիք, նախնական զրույցում ես էդ կիսվում էիք ձեր երեխաների վերաբերյալ, որ այդքան էլ հայրական չէր հարաբերությունները։ Այո, շատ սառներ ինքը իր երեխեքի նկատմամբ։ Ահա։ Ձերքի եղածն էլ ինչ կտեսներ, չէր ասի խոսքի, այդ ամենալավը, ամենալավ թիկան կարելի է տալ իր երեխուն, չէ՞։ Ինքը հագարակներ, այդ կամ կուտեր կամ երեխայի ձեռից կխլեր կուտեր։ Դուք նույնիսկ վախենում էիք, նախնական զրույցում պնդում էիք երեխային մենակ, խոսքը ավակ դստեր մասին է, Տատյանային մենակ թողնել հոր հետ, ի՞նչն էր պատճառը ձեր մտահոգությունների։ Չգիտեմ, ես արդեն չէի վստահում իրան, ինքը շատ ագրեսիվ էր, ես իրոք վախենում էի, թե իմ համար, թե իմ երեխաների համար։ Դուք հայտարարություն արեցիք, որը զարմանալի էր մեր խմբագրության համար, այն մասին, որ չգիտեմ որքան մեղմ խոսքս ձևակերպեմ, հայրը որոշակի ոտնձգություններ է արել երեխայի հանդեպ։ Ձերքը, այո, ձերք էր կցում, բայց ես չէի ուզում, որպես ծնող, որպես մայր, չէի ուզում հավատայ այդ ամենին։ Ձերքեր կցում արտահայտությունը ի՞նչ է նշանակում։ Այդ ճմկտում էր, դոշերին էր ձեր տալի, ցավացնում էր երեխայիս, ինքն էլ լացում էր։ Ձեր աչքի առաջ է դա տեղի ունեցել, թե երեխան է ձեզ պատմել դրա մասին։ Երեխա ասել է պատմել, ես էլ եմ տեսել, նկատել եմ, կիսուրիս էլ եմ ասել դրա մասին։ Ահա։ Կիսուրիս ճղայնանում էր, ասում էր, դե հերիքա, ի՞նչ ես գնում գալի այդ երեխային ցավացնում, ի՞նչ ես լացացնում, հերիքա։ Կոկոշտու կոպի ձեռները բոլա կպցնես երեխային։ Գուցե երեխային սիրելու տենց յուրօրինակ տարբերակ է ձեր ամուսին ունեցել, ինչի՞ եք միանգամից մտածել, որ դա կարող էր տանել սեռական ոտնձգության։ Շատ հնարավոր է եւ այդ ձևով, բայց էլ եմ կրկնում, ես նրան արդեն չէի հավատում, չէի վստահում։ Ինքը շատ ագրեսիվ էր ու ամեն դեպքում հնարավոր է աներ ամեն բան, իրանից սպասելի էր ամեն ինչ։ Վերջնական էր ձեր որոշումը եւ դուք հեռացաք ամուսնուց։ Այո, վերջնական էր։ Ու որքան էլ որ տարօրինակ է, քիչ առաջ ձեր մորաքույրն ասում էր չշարժվես տեղից եւ մնա ամուսնուդ կողքին, դուք մորաքրորը չտուն եք վերադառնում։ Մարիայի։ Այդ ժամանակ գնացել եմ մորաքրոջս տուն, տարի 6 ամիս մնացել եմ իրանց տանը, միայն նրա համար, որ անձնագիր հանեի։ Ահա։ Ես դա անձնագիր չունեի, ստեղ ինձ անձնագիր չէին տալի, ուղարկում էին Ռուսաստան։ Իսկ ծնտականով հնարավոր չէր գնալ Ռուսաստան։ Իսկ ո՞րն էր պատճառը, որ տարի ու 6 ամիս հետո դուք լքեցիք կրկին մորաքրոջ տունը։ Պատճառը ճիշտ է, շատ ամոթ է, որ նույնիսկ ես այդ բանը ասեմ, բայց ստիպված եմ։ Մորաքույրս արդեն որ տարին 6-րդ ամիսը լրանում էր, խոսաց իր աղջիկների հետ եւ ասաց, որ ինչ գնով էլ ուզում ա լինի, ես սրան ուղարկելու եմ, ինքը իմ տուն էլ չի մնալու, հերիք եղավ, բոլ եղավ, ինչքան պահել եմ, բոլա։ Ես պարտավոր չեմ, ավել երկու բերան պահեմ։ Բայց ոսկե ինքը այնպես չէր, որ ես սաղորը նստած եմ, ինքը ինձի տեր էր կայնում։ Էլի նույն, ինչից որ դուրս է եկե, նորից նույն փոսի մեջն էլ ընկելի։ Գիշեր ցերեկ միայն աշխատում էի։ Բայց միայն կերակրելու եւ ձեր սնվելու հարցը չէր, այդտեղ ավելի լուրջ էին հարցերը մորաքրոջ ամուսնու վերաբերյալ։ Այո։ Հենց է դրա համար էլ ինքը գցեց բռնեց, երևի այդ տարբերակը ավելի լավն էր, որ ինձ տնից դուրս հաներ։ Ինքը կասկածում էր, թե ես իր ամուսնու հետ եմ։ Ու նույնիսկ պնդում էր, որ այդ փոքր աղջիկը իրանից է, իմ փոքր աղջիկը Լուսինես։ Դրա համար ես պնդում եմ, որ դեն կա արվի, որ իրաբերանը փակվի իմ անվան հետ, ինքը էլ այլևս չխաղա։ Իսկ ով է իրականում հայրը ձեր երկրորդ Ներսեսը։ Այսինքն, ինչպես եւ առաջինի դեպքում, երկուսն էլ Ներսեսի երեխաներն են։ Դրա համար ես կռվեցի հետը եւ դուրս եկա, ու մինչ օրս հետը կապ չունեմ։
Ահա։ Լավ, ես առաջարկում եմ զրույցին միացնել նաև ձեր մորաքրոջ աղջիկներից մեկին, Նարինեին, ում հետ մենք հնարավորություն ունեցանք հեռախոսակապի միջոցով ինֆորմացիա ստանանք։ Ահա թե ինչ է նա պատմում։ Ամեն ինչը մենք ունենք, ապացուցվականներ, որ մենք իրանի ձև ենք պահել, ոնց իմ հայրս ինձ ամուսնացրել մյուս քրերից, ինձև իրան ամուսնացրել, հարսանիքով, տեղաշորով, վերջ օժիտով, ու իր կեսուր, կեսյարը շատ լավ ընտանիք, ինք իր անբարով տանքի համար, ինք իր ընտանիքից է զրկվեց անգամ, սկեսուրի, սկեսարի, Կարինեի համար կասեմ եմ, որ Էլենային հավաքեց իր ձեռքի տակ, հիմա տարավ, հարցրեց այդ աստիճանի, որ ինչ-որ բարեգործ մարդիկ լինեն, նմաններին օգնեն, բայց իրոնք ընդհանրապես օգնության կարիք չունեն, ընդհանրապես իրանց չի հասնում։ Ուղղակի ինչ իրան ճիշտ չպահեց, իրան նպատակն էր, որ իմ հորս մորս իրարից բաժան էր, մամաս ընդեղ տուն ունիք, մամայիս վերցներ, գնար Ռուսաստան։ Մի օր էլ անգամ մեզ հեգնանքով ասեց, եթե ես անմեր հերեմ, դուք էլ մնացեք դեն։ Որ մենք իմանայինք ինչը պիտի մեծանար այս մարդը դառնար, ափսոսում ենք այդ օրերը, որ իրար հետ ենք մեծացել ուղղակի։ Հորս ոնց որ ուզում էր հրահրած լինել, բայց իմ հայրս շատ սուրբ մարդ ա եղել, ու այդ կասկած, որ արդեն մամաս նկատելով կասկածեց, ասեց հնարավոր ա, որ իմ քրոջ աղջիկն ա, չլինեմ, չիմանամ, հանգած սրբապղծություն, դալշը, դալշը, մայրս էլ հասկացավ, իր քայլերը ինքն էր դրդում դեպի հորս, ու Կարինեի տղայի հետ, խմբաթի հետ, ինքը շատ շուտվանից սիրեկաներ են եղել, ինքն ա անբարով, եթե անբարով չլիներ, մեր ընտանիքի մեջ ինքը տեղ կունենար, իր դավաճանության համար, իր ամուսինը մի անգամ ներեց տուն ընդունեց, երկրորդ անգամ չներեց։ Ինչպես եք մեկնաբանում Նարինեի խոսքերը։ Նարինեն հենց սկզբից էլ իմ հետ չի ունեցել։ Հենց սկզբից։ Դուք հիմա բոլոր հարցերին պնդելու եք, որ ձեր հանդեպ վատ են տրամադրված, բոլորը։ Այո։ Շատ լավ, խոսքերը մեկ են արել բոլորը, որ դուք բարոյականության հետ խնդիրներ ունեք, որ դուք դավաճանել եք, արդեն երկրորդ դեպքն է, որ հիշատակվում է տիկին Կարինեի տղան։ Իրանք միշտ էլ այդպես են մտածել։ Իսկ ինչի հենց Կարինեի տղան, օրինակ չգիտեմ, ինչի Լուսինեի տղան։ Որտեղ ուրիշ բարեկամ չկա։ Ահա։ Որ տղա ունեն, ամենակարինն է, որ բոլորը տղաներ են, դրա համար է։ Պարտադիր էր, որ պիտի անպայման բարեկամի հետ լիներ ձեր կապը։ Իրանց մտածելով ուրեմն տենց է, Կարինեի տղան նախ մոմենտ ամուսնացած է, երեխա է ունենա, իմ հետ Կարինեի տղան ոչ մի կապ չունի։ Չի էլ ունեցել։ Չի էլ ունեցել։ Իսկ ինչի է ընտրված հենց Կարինեի տղան, ինչի պիտի Կարինեի տղայի հետ։ Որտեվ հենց այդ Կարինեի տղան է շուտ-շուտ գալի գնում գյուղ, իրանց տուն, մոտիկ էինք, դրա համար իրանց թվում էր, թե ինչ-որ բան կա մեր միջև։ Իսկ ինչի պիտի Պետրոսի հետ անպայման կենակցած լինեիք մորաքրոջ ամուսնու։ Մորաքույրս ինձ, որ բերեց Հայաստան, հենց այդ ժամանակ Վանից ի վեր ինքը կասկածներ ուներ իմ նկատմամբ։ Իբրև ես ազապ չեմ լինի, որ ինձ միշտ ասում են, դու Ռուսաստանի մեծացած ես, դու Ռուսաստանում ես ապրել։ Ինքը չի ապրել Ռուսաստանում, ինքն էլ է, չէ՞, այնտեղից հարսեկել։ Իհարկե։ Հա, ո՞րն էր խնդիրը։ Ես չգիտեմ, հենց այդ վաղտվանից հետ մորաքույրս ինձ հետ սրված է։ Բայց երբ որ ամուսնացրեց, նոր համոզվեց, որ ես մաքուր նամուսով գնացած մարդ եմ։ Փոքրիկ դադարից հետո մենք շարունակում ենք պատմությունը երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, հեռու չգնաք։ Երկրի TV1 թոքշոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստանգերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Բարև ձեզ, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն ուշադրության համար, եթե նոր եք միացել մեզ, ապա ծանոթացեք թեմային։ Ազգությամբ ռուս Ելենան 11 տարեկանում մոր մահից հետո հայտնվեց Հայաստանում։
Ինչպես Ելենան է ասում, հենց Հայաստանում էլ սկսեց ապրել մոխրոտի կյանքով։ Չստացված ամուսնություն, երկկողմանի դժգոհություններ եւ առանց հայր մնացած երեխաներ, ով ծեցի ենթարկեց ու ստիպողաբար ամուսնացրեց Ելենային։ Մոխրոտի դժվար կյանքի եւ անորոշ ապագայի մասին այսօր երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Մոխրոտը Սիբիրից, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ձեր ամուսինը պնդում էր, որ գիշեր ժամը 2-ին դուք փախել եք տանից, վերցնելով բոլոր արժեքավոր իրերը։ Ոչ, բոլոր արժեքավոր իրերը մնացել է տանը, ես ինձ հետ վերցրել եմ ընդամենը 3 մատանի, ինչ որ եղել է մատներիս, որտեվ ես այդ ընթացքում ժամանակ չունեի նույնիսկ ինչ որ ավելորդ բան վերցնելու։ Ինչի գիշերը 2-ին փախում։ Որտեվ ես այլ ելք չունեի այլևս։ Նրանք կռիվ էին անում հերու տղա, կացին, ճագուճ, բայց չգիտես ինչ, վերցնում են, շբրտում են մեկը մեկի վրա։ Նույնիսկ խոհանոցի պատուհանը կոտրեցին։ Արդեն այդ տան մեջ մնալը վտանգավոր էր։ Տեքրս գնում գալիս էր, մեղադրանքներ, անբարոյական է, սենց էս, սենց էս։ Դա ամբողջը մորաքրոջը շնորքն է։ Մորաքրոջ շնորքն է, որ այդ մասին խոսում է ձեր ամուսինը, որ կասկածում է դե ձավաճան լինելու։ Մորաքուրս բոլորին է պատմի, իբրև այդպես բան կա։ Ահա։ Լավ, տիկին Կարինեի տղան, տղայի կինը, բոլոր այդ ինֆորմացիան իմանալով, հա, որևէ կերպ չեն հակադարձում, որ դուք ի վերջո Կարինեի հետ ոչ մի ֆիզիկական եւ այլ կապեր չունեք։ Կարինեի տղան առանձին է ապրում, Կարինեի տղան նույնիսկ իր տունը գնալ գալ չունի։ Իր տանը մնում է ամուսնացած տղան, մեծը, իր կնոջ եւ երեխաների հետ։ Մենք էլ առանձին այն մի սենյակում ենք։ Իսկ եթե Կարինեն իմ նկատմամբ ուրիշ ձև է տրամադրված լիներ, ոնց որ մորքուրս ասե, դուրս կհանի ոսկիներդ կուտի եւ այլն, Կարինեն այդ ամեն ինչից խաբար չի։ Կարինեն ինձ պատահական տեսելա փողոցում, հանդիպել ենք մենք պատահական։ Իմացելա, որ ես դուրսն եմ, մնալու տեղ չունեմ, գումարս էլա վերջացե։ Էլ չեմ կարող, էլ հնար չունեմ ապրելու։ Ինձ հրավիրել է իր տուն։ Ու ձմեռվանից մինչև օրս ես իր տանն եմ։ Ձեր մորաքրոջ տուն երբ որ տեղափոխվեցիք, նրա զավակներից մեծ էիք թե փոքր։ Փոքր էի, նաև մեծ էի։ Իմ թայ աղջիկ էլ ունի, իմ ինձանից փոքր էլ ունի, մեծ էլ ունի։ Ձեզանից մեծ էլ ունի։ Այո։ Իսկ ձեզանից մեծը եւ դուք նույն չափի աշխատանք եք կատարում տանը, թե դուք ավելի շատ, քան մեծը։ Ես ավելի շատ եի անում։ Ինչու եմ այս հարցը տալիս, որովհետև սովորաբար երբ որ կինը ունի 8 երեխա, նա ֆիզիկապես չէր հասցնի բոլորին խնամել եւ անել բոլոր տնային գործերը եւ այլն, եւ հետեւաբար երեխաները պետք է որ նրան օգնեին։ Հաջորդ հարցը վերաբերվում է ձեր հորը, հա, ձեր հոր կերպարին։ Դուք ասացիք, որ մինչեւ օրս չեք ներել ձեր հորը եւ չեք էլ փորձել հասկանալ, թե ինչու է սպանել ձեր մորը, ինչու։ Ես գիտեմ, որ այդ ամենը ինքը արել է խանդի հողի վրա։ Իսկ չգիտեմ, այդ կողմից ես մի քիչ հիշաչար եմ, ես երբեք չեմ ներել։ Ես ես անկեղծ խորհուրդ կտամ փորձել ներել ձեր հորը, որովհետև դա ձեր հետագա կյանքի համար, ես չեմ ասում ես ներկայիս կյանքը ինչ կատարվել է, ինչ չի կատարվել, բայց ձեր տղամարդկանց հետ հարաբերությունների իմաստով ձեր հորը ներելը ձեզ թույլ կտա հետագայում ճիշտ հարաբերություն ստեղծել այլ տղամարդու հետ։ Հակառակ դեպքում։ Հակառակ դեպքում ձեր մոտ անընդհատ պատմությունը կրկնվելու է։ Անընդհատ կրկնվելու է այդ պատմությունը, անընդհատ ձեզ մեղադրելու են մարդիկ ամբարով արքի մեջ, անընդհատ հանդիպելու են ոչ այն տղամարդիկ, որոնց դուք սպասում եք։ Սիրանիշ, բայց ինչ օրինաչափ է դա, որ պիտի Եթե կնոջ մոտ չի դասավորվում, անպայման բարոյականության հետ լինեն խնդիրները։ Ոչ, բայց տվյալ դեպքում այս դեպքում ես ասում եմ օրինաչափություն հասարակության առումով։ Ինքը կրկնում է մոր վարկը եւ ստիպում տղամարդկանց կրկնել իր հոր վարկը։ Այսինքն, մինչեւ այն պահը, որ ինքը կների իր հորը, ինքը կազատվի նաեւ իր մոր կերպարը խաղալուց, եթե նույնիսկ չի անում ամեն ինչ, չի գնում ամբարո ճանապարհով, որտեղ ես այս ուղությամբ չեմ ուզում խոսել, ինքը կրկնում է ճիշտ այնպիսի կերպար, որ տղամարդը իրեն խանդի։ Ահա։ Եվ ոչ միայն տղամարդը, իր շրջապատող անձնավորությունները։ Սա զուտ հոգեբանական տեսակ է։ Հրաչ, մի փոքր էլ
Ավելացում եմ ուզում Սիրանոշի խոսքին անել, այստեղ մի քիչ էլ մեր կենցաղն է այս ամեն ինչի հրարում, քանի որ երևի չեն քերքեն փաստը, որ Կովկասի տղամարդիկ ունեն հատուկ վերաբերմունք սլավոն կանանց նկատմամբ։ Այսինքն, երբ որ խոսում ենք ռուս կանանց մասին, ասում են դե ռուսի պառավը որ, նա ռուսի ամուսնացածը որ, նա, քանի որ սլավոնական կենցաղն էլ իրենից այսպես ներկայացնում է մի քիչ ավելի թեթև կյանքին նայելու, թեթև կողմից կյանքին նայելու ու թեթև ապրելու։ Այստեղ ես ի սկզբանե էքսպերտների հետ խոսելիս նշեցի, որ դա իմ կարծիքն էր, որ աղջիկը բավականաչափ տեղյակ է, թե ինչու է հայրը սպանել մորը, ինչն էլ որ ինքը ասեց խանդի հողի վրա, մի բան դու իսկապես չես իմանում, դա ամբողջ կյանք քեզ խեղտում, կեղեքում է ու դու փորձում ես։ Իսկ երբ որ դու գիտես եւ առավել խորանալը քո ինֆորմացիայի պաշարը լրացնելը ոչ մի բան չի տա, այստեղ իհարկե ես Սիրանուշի խորհրդին անում եմ, որովհետև երբ որ դուք փորձեք ձեր հորը ներել, դուք ենթագիտակցորեն կազատվեք այդ ձեր մոր դերը այս կյանքում խաղալուց, իսկ ինչ վերաբերում է ձեր ամուսնուն, ձեր մորաքրոջ ամուսնուն եւ այլն, հավատացեք, որ միգուցե դուք ձեզ չեմ մեղադրում, միգուցե դուք իսկապես ձեր վարքի մեջ հենց զուտ սլավոնական վարքի մեջ ամբարոյական չեմ ասում, մեր կենցաղները տարբերվում են, ձեր վարքով հրահրել եք տղամարդկանց վատ բան մտածելու, ոչ թե վատ բան անելու։ Փորձեք պատասխանները ձեր մեջ գտնել, որովհետև դուք երիտասարդ կին եք եւ ձեր ապագա կյանքը, ձեր վարկը կարող է փոխել։ Այսինքն, եթե դուք շարունակեք թեթև մտածել ուղակի, այդպես էլ կլինի, ձեր շրջապատն էլ ձեզ թեթև կվերաբերի։ Եթե դուք մի քիչ ավելի լուրջ լինեք, նույնը կանի շրջապատը։ Եվս մեկ փոքրիկ դադար, որից հետո մենք վերադառնում ենք տաղավար վերջապես լսելու արդեն մեր եթերում հայտնի դարձած Տիկին Կարինեին, արդյոք նրա տղաներից որևէ մեկը ունի սիրային հարաբերություններ մեր այսօրվա հերոսուհու հետ, թե ոչ։ Բոլոր հարցերի պատասխանները մի քանի րոպեից մեր տաղավարում, հեռու չգնաք։ Մոխրոտը Սիբիրից, կիսաբաց լուսամուտներից ներս, բարի երեկո, եթե նոր եք միացել մեր ընթացքին, իշեցնում ենք ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք, խնդրում ենք, անվանական դրամական փոխանցումներ ցանկության դեպքում այն հաշիվներին, որոնք տեսնում եք էկրանի ներքևի հատվածում։ Կամ եթե ունեք նյութական օգնության հնարավորություն, ապա մենք սպասում ենք ձեր արձագանքներին 060 533 17 հեռախոսահամարով։ Եվ այսպես վերադառնալով ես ձեզ միանգամից կխնդրեմ նայել էկրանին ու ձեր ուշադրությանն եմ ներկայացնում արդեն մեր եթերում հանրահայտ դարձած Տիկին Կարինեին, ում տանիքի տակ իդեպ գտնվում է այս պահին ևս մեր հերոսուհին Ելենան։ Ինչ է նա պատմում Տիկին Կարինեն, ինչ է պատմում իր որդիների եւ Ելենայի սիրային հարաբերությունների վերաբերյալ, նայեք էկրանին։ Ես իրավատվանը չեմ տեսել, շանտաժին արի մտամ իմ տղու հետ ամանգալի, իմ տղայի հետ ագնում, ես ինչ էր անում, բայց տենց բան չկա իմ տղան ամուսնացել ա, երեխան ես շուտով կծնվի, տենց բան անհնարին։ Իրա մարդը անգամ հեռախոսներով տղաներ էր տալիս համարով, այդ տղաները զանգում են այլանդակ հայրենիքներ ու իրա ժամադրում են, ասում են գգաս ես դի բանը գնանք լողանալու, ես ինչ բաղնիք։ Արի գնանք, եթե ասում են, ով ա տվե համարը, ես ինչ եք անում իմ գլխին, ես ինչ եք սարքում իմ գլխին, բա իմացել ենք կները կարտայությում, որ դու ես մարդ ես, մարմնավաճառ ես, արի քեզի տանենք։ Ես աղջիկն էլ ասում էր, իրան խփում էր պատերին, որ քուր ես ինչեր են իմ մասին ասում, ես ինչեր են ասում, ասի հետ չմի լացի, ես ատտես ես ես տաղում ինչ կանում, հերախոսը վեկալեցի, կոպտեցի, ասի ով այդ համար ես պահել եմ մեծացրել եմ, կպահեմ մինչև կյանքից վերջը կպահեմ, եթե որ կմեռնա դա իրանք կլինի։ Իրանք քեզ չունեն, ես էլ չունեմ։ Ինձ համար մի անհանգստացնող հանգամանք այս չասեմ ընտանիքում այս կնոջ հոգացության տակ գտնվող երկու երեխաներ կան՝ Տատյանան, որը 9 տարեկան է, եւ Լուսինեն, որը 5 տարեկան է։ Տատյանան իդեպ նախորդ դպրոցից ներկա տարածաշրջանում որևէ դպրոց չի կարողանում տեղափոխվել փաստաթղթերի բացակայության պատճառով, ինչը դա նշանակում, ինչու երեխան չի ստանում իր միջնակարգ կրթությունը։ Փաստաթղթերը յուղի դպրոցում են, իսկ ամուսինս ինձ ասաց, եթե հանգարց Երևան տերանք, ես քեզ կսպանեմ։ Դպրոցում էլ ինձ փաստաթղթերը չեն տալի ու ասում են, որ առանց հոր թույլտվության ոչ մի փաստաթուղթ դպրոցից դուրս չի գա։ Նման բան կա, նման օրենք կա, օրինաչափություն, որ հայրը պիտի թույլտվություն տա դպրոցից անելու կամ դպրոցը փոխելու համար։ Տվյալ դեպքում, քանի որ մեր հերոսուհին
Արդեն հայտնել է, որ ամուսնալուծվածը եւ օրինական է ամուսնալուծությունը եւ խնամակալ հանդիսանում է ինքը, տնորենը անօրինական հայտարարություն է արել։ Երեխայի խնամքով դուք եք զբաղում եւ դուք եք սկզբապես որոշում, թե երեխան որ դպրոցը հաճախ։ Գայ գյուղում, որտեղ որ ձեր ամուսինն է ապրում, քանի միջնակարգ դպրոց կա։ Այդ մի դպրոցն է։ Մի դպրոցի մասն է խոսքը։ Եվ անձամբ տնորենն է ձեզ նման հայտարարություն արել։ Այո։ Կասեք անուն, ազգանուն։ Չեմ հիշում։ Շատ լավ, կրթության եւ գիտության նախարար պարոն Աշոտյանի ուշադրությունը հրավիրենք մարզային հերթական դպրոցի եւ հերթական անօրինության վրա։ Ես հուսով եմ, պարոն Աշոտյան, մենք ձեզանից արձագանք կսպասենք որպես կրթության եւ գիտության նախարարի։ Շառնակենք ուսումնասիրել փաստաթղթային փաթեթը, Լիլիթ, այսպահին մենք տեսնում ենք այնտեղ։ Այսպահին իմ ձեռքի տակ է գտնվում Ելենայի դատարան ուղարկված հայցադիմումը ամուսնալուծության պահանջի մասին եւ ամուսնալուծության եւ գույքի պահանջի մասին։ Տվյալ դեպքում ամուսնալուծության եւ գույքի պահանջի մասին հայցադիմումը մերժվել է պայմաններին չհամապատասխանելու, համապատասխան ապացույցներ չներկայացնելու դեպքում, իսկ մյուսը հայցադիմում ամուսնալուծության պահանջի մասին ընդունվել է վարույթ եւ դատական նիստը տեղի ունեցել։ Սակայն հայցադիմումի պատասխանը ներկայացվել պատասխանողի կողմից, տվյալ դեպքում ձեր ամուսնու Ներսես Ներսիսյանի կողմից, որտեղ նշված է, որ հայցվորը նույնիսկ իր համաձայնությունը տվել, որպեսզի ամուսնալուծությունը գրանցվի եւ շարունակել է հետեւյալ կերպ. Հայցվորը նույնիսկ չի կարող զբաղվել մեր երեխաների ճիշտ դաստիարակությամբ, քանի որ նա մեր դուստր Տատյանա Ներսեսի Ներսիսյանին, ծնված 2005 թվականին, ծեծի ազդեցության տակ պարտադրել է իմ հասցեին լկտի պատմություններ պատմել եւ քանի որ իր նպատակը չէր կարող իրագործել, հայցվորը մեր աղջիկը երեխային թողել է ոստիկանությում եւ հրաժարվել նրանից։ Նա նաեւ մեր տանից տալ է գողություն, կատարել է գողություն, կներեք, որի համար դիմել եմ ՀՀ Վաղարշապատի ոստիկանություն։ Արդյոք դուք ձեր երեխային թողել եք ոստիկանությունում։ Եթե իմ երեխային թողնեի ոստիկանությունը, այսօրվա օրը իմ երեխանեմ կողքին չէր լինի։ Չէ, բնականաբար ձեր երեխային պետք է վերադարձնեին ձեզ, բայց այդ տվյալ պահին կապտուկներով ձեր երեխան ոստիկանությունում գտնվել է։ Ոչ։ Դատարանը այս մասով քննել է գործը։ Այո, դատարանը ամեն ինչը տեսել է եւ տեղյակ ամեն ինչից։ Եվ երեխայի խնամակալությունը հանձնել է ձեզ, որովհետեւ տվյալ դեպքում խնամակալության խնդիր չկա, տվյալ դեպքում միայն ամուսնալուծությունը գրանցվել, այստեղ չի եղել ոչ գույքի բաժանում, ոչ երեխայի խնամքի եւ ալիմենտի հարցերի քննարկում։ Դուք տվյալ դեպքում ոչ, որովհետեւ տեսակության կարգ նաեւ սահմանված չի, այդ պահանջով չի դիմումը եղել հայցադիմումը եղել դատարան, պետք է լրացուցիչ պահանջ ներկայացվի հայցադիմում եւ տեսակության կայքի Լիլիթ չկա նույնիսկ սահմանված ալիմենտ, այո։ Այո, չկա սահմանված ալիմենտ։ Եթե երկու երեխային տվյալ դեպքում համաձայն տանեկան օրենսգրքի, պետք է 1/3-ը ձեր ամուսնու աշխատավարձից ձեզ տրվի որպես ալիմենտ։ Իսկ եթե երկրորդի դեպքում հայրություն ճանաչել է, այո, երկու երեխաների դեպքում էլ ճանաչել է։ Խնդրում եմ, Լիլիթ, մեզ ասեք այն հանգամանքը, որ ամուսինը թե օրինական աշխատանք չունի, գրանցված չէ, հողագործությամբ է զբաղվում, 1/3-ը այս դեպքում ինչի՞ պիտի գրանցվի։ Ուրեմն այդ դեպքում պետք է լինի տասնապատիկը գործազրկության համար տրվող գումարի, որը կրկին նորից դատարանը պետք է որոշի։ Որքան է դա կարող։ Այո, հավանաբար 20,000 դրամի կարգի։ Դուք պետք է հայցադիմում ներկայացնեք դատարան, նաև ամուսնության ընթացքում ձեռբերված ողջ գույքը, ձեր հավասարապես ձեր երկուսի սեփականություն է հանդիսանում, իսկ հարսանեական նվերները եւ ոչ միայն հարսանեական նվերները, այն նվերները, որ հանձնվել են ձեզ ամուսնությունից առաջ եւ ամուսնության ընթացքում, ամբողջությամբ պատկանում են ձեզ։ Գիտեք, շատ ցավով եմ ուզում նշել, բայց կարծես օրինաչափություն է դարձել, որ տղամարդիկ կանանց ինչ-ինչ բաների մեջ մեղադրելով մոռանում են իրենց հայր լինելու մասին։ Այսինքն կապ չունի Ելենան զբաղվել է անբարոյականությամբ, ինչ կյանք է վարում, անգամ եթե նա կասկածում է, որ երկրորդ երեխան իրենն է, այստեղ առաջինի մասին հոգասկած չկա։ Բայց նա որքան հասկանեմ, առաջինին էլ հայրություն չի անում։ Նա նույնիսկ այսինքն եթե դուք շնորհավորի, եթե դուք ըստ ձեր ամուսնու անգամ ֆիզիկապես անում եք անբարոյականություն, ապա ձեր ամուսին այս պահին հոգով է անբարոյական։ Քանի որ շփրտել երեխային անբարոյական մոր հույսին թողնել,
ես չեմ կարող այդպեսի տղամարդուն հասկանալ, որտեղ եթե դու բարձրաձայնում ես, որ քո ամուսինը, քո կինը սայն, ապա այդ երեխան գտնում է այս անբարոյական կնոջ հույսին, կիսում է այս անբարոյական կնոջ կենցաղը, և այդ հայրը շատ հանգիստ քնում է, արթնանում է ու վայելում է այս կյանքը։ Ես շատ հարգում եմ սլավոնական ժողովրդին, մի հատ հրաշալի բնավորության գիծ ունի սլավոնական ծագում ունեցող կինը։ Նրա մոտ հան հայա, չեն չեյա, որը բացակայում է մերոնց շատի մոտ։ Իսկ մերոնց մոտ ինչպես եք, ինչ եք նկատել, ձեր փորձը ինչ եք ասել։ Ասես չէ, հան չէ, մի ժամից կարող ասի դելավ, հա, ընդեղ չէ ուզում ես դիվիզիան շարի դեմը, դա հրաշալի, հասկանում եք, այսինքն ինքը ունի հոգու ազատություն, ինքը երեք հատ բարկա շատ զիլ, որ ես հարգում եմ Ռուսաստանի, ես իմ ժամից Ռուսաստանի քուչեքը մեծացած տղա եմ, ուրեմ Նիլզիա, Ժելեզնիա իրանց մոտ, Նիպալոժնա, ի Զագրիտը, ստեղ մի հատ շատ ահավոր գլոբալ խնդիր կա, դուք որ պատմեիք, ես ուշադիր լսում էի, այն գիտեք ոնց, ամենադժվար բանը ես երկրագնդի վրա, որ մարդ կարողանաց հագցնել իր մտքերը, չկա տես բան, ոչ մեկ չի կարում հագցնի, ասիկ այդ տղային, որ որոշեցին ինձ ամուսնացնել, երկու տուն ուներ, այդտեղ հեքիաթը պրծավ։ Սելի Ելենա, ապրելով Հայաստանում, տեսնելով Ռուսաստանի պատկերը, թե ինչպես է, թե ինչ պատճառներով դա էլ ինչ չի հետաքրքրում ձեր հայրը սպանել ձեր մորը, կարծում եմ պետք չէր խուսափել հայ տղամարդու հետ ամուսնանալուց և Հայաստանում ապրելուց, դա առաջին են բաններ, որ անմիջապես ականջս ծակեց, ցավով պետք է ասեմ, ցավ եմ ապրում, որ դուք տեսել եք ձեր մորաքրոջ ամուսնու նման վեհ կեցվածքը և միաժամանակ նման կերպ արտահայտվեցիք, որովհետև շատ դեպքերում են ինչ-որ անոմա կարար աներ ռուս տղամարդը, հայ տղամարդը հաստատ իրեն թույլ չէր տա, և դա դրաբար ապացույցն է։ Ինչ վերաբերվում է ձեր այս իրավիճակին, որտեղ որ դուք կաք, ես պարզապես ձեզ մի բան կարող եմ ասել, ինչ-որ մի բան, ինչ-որ մի տեղ հաստատ սխալ է, սակայն այստեղ ես կարծում եմ, որ դուք էլ եք շատ տեղերում ձեզ հակասում, և շատ լավ կլինի, որ դուք ավելի անկեղծ գտնվեք ու ավելի ազնիվ գտնվեք, և շատ բաներ ավելի ճիշտ ձևով ներկայացնեք, ես սա իմ ուղղակի իմ կարծիքն է, որ կան բաներ, որոնք դուք ուղղակի մեզ չեք ասում բացահայտ, և կարծում եմ, որ եթե գտնում եք էլ, որ շատ անձնական են և չպետք է լուսաբանվեն, չպետք է իմացվի, չպետք է տեղեկացվի, այդ պարագայում դուք այստեղ ուղղակի չպետք է լինեիք, որովհետև մի կողմը ուրիշ մեղադրանքներ է տալիս, ձեր նպատակը բոլորովին ուրիշ է, ձեր խոսքի մեջ կան որոշակի կծկտուր տեղեկություններ, և կային նաև արգումենտներ, որոնք որ իսկապես մտածելու տեղիք են տալիս, նույն ժամը երկուսին ձեր գնալը դու կարող եք սպասել, որ առավոտյան շուտ գնայիք, կամ բաներ, որտեղ որ դուք ձեր տված պատասխաններում շատ թերացաք։ Ամեն դեպքում չեմ ուզում այդ ամբողջ բանը պատասխանատվությունը վերցնել ինձ վրա և ձեզ անմիջականորեն մեղադրեմ կամ ինչ-որ բաներ ասեմ, կփորձեմ լինել մեղմ, կփորձեմ լինել շատ ինչ-որ վերացական և կողքից, հա, ասեմ ձեզ, պարզապես ընտրեք գոնե մի ռազմավարություն, ընտանեկան ռազմավարություն, որովհետև ձեզ ձեր երկու աղջիկների հետ համարում եմ ընտանիք, և այդ ռազմավարությամբ առաջնորդվեք, և երեխաներին էլ առաջնորդեք։ Շնորհակալ եմ։ Երեխաների թեման վահե շարունակելով, երեխաները այսօր հնարավորություն չունեն առաջինը թերևս ստանալու անհրաժեշտ միջնակարգ կրթությունը, երկրորդին դա հուսով եմ չի սպասում։ Դե իմ կարծիքով ամենաառաջի բանը, որ ուշադրություն պետք է դարձնել, դա նաև որ գտնվել է մի ընտանիք, որը ձեզ մեծացրել է, ձեզ տվել է կտուր, դուք սովաս չեք եղել համենայն դեպս, ու նորմալ հարսանիք եք անցկացրել, համենայն դեպս այդ մարդիկ ձեզ ընդունել և ճանապարհել են։ Իսկ երեխաների հարցում, որոնք այսօր համենայն դեպս դուք որպես նման կառույց, որը երեխաների որպիսությամբ է հետաքրքրված, որ երեխան 9 տարեկան է և հնարավորություն չունի իրեն միջնակարգ կրթությունը ստանալ,
Da, յուրաքանչյուր երեխայի իրավունքն է եւ ծնողի պարտականություն։ Իհարկե, դա ամեն երեխա պիտի հնարավորություն ունենա։ Այդ դրանով պետք է զբաղվի ծնողը։ Իսկ եթե այսքան ժամանակ է անցել, դուք դեռ ոչ մեկին չեք դիմել, որպեսզի երեխաները գնան դպրոց, այդի արդեն սխալ է։ Ու համենայն դեպս այսքան չպետք է ձգեք, նախորդ արդեն ինչ-որ մի բան պետք է փորձած լինեիք անեիք։ Գիտեք ինչ, իրականում դա այդպես է, որ 100% մենք մեզանից յուրաքանչյուր, եթե ինչ-որ մի բան կամենում է, իմ ընկերներից մեկը մի բան է ինձ ասում. Եթե դու դա ուզենաս, դու դա կանես հաստատ, խոսքի ինձ է վերաբերում, եթե ես դա չեմ անում, շնորհակալ եմ, ներողություն, միշտ պատճառներ կգտնեմ, ներողություն արմավ ամիկոն, որպեսզի չանեմ դա, այսինքն հիմնավոր պատճառներ կներկայացնեմ, շատ ավելի գուցե ժամանակ ծախսեմ դա չանելու վրա, քան թե ինչ որ բան ձեռնարկեմ, որպեսզի դա այդպես լինի։ Տարբերակներ կարելի էր գտնել իրականում գյուղի դպրոցից փաստաթղթերը բերելու համար, մանավանդ որ այս դեպքում միանշանակ պարզ է, որ ձեր գյուղի դպրոցի տնօրեն անօրինական քայլեր է անում։ Եթե ձեզ մոտ ցանկություն լիներ, որպեսզի Տատյանան ուսումը շարունակեր, դա հնարավոր կլիներ կազմակերպել։ Գուցե եւ ձեր գլուխն ավելի խառն է ձեր բարոյականության շղարշը մաքրելու վերաբերյալ, դա էլ կարող է լինել։ Ես չեմ ցանկանում արդարնալ ձեր անձնական հարաբերություններին, որովհետեւ այս պահին ունենք ամուսնալուծություն, կարևոր խնդիրը կարծում եմ երեխաների խնդիրն է այս պահին, թե ինչպես կարելի աջակցել երեխաներին։ Յուրաքանչյուր ծնող պարտավոր է եւ պատասխանատվություն ունի իր երեխաների նկատմամբ։ Հետևաբար ես կարող եմ ձեզ առաջարկել եւ բնականաբար Կիսաբաց լուսամոտներ բարեգործական հիմնադրամի այդ համատեղ լիբաման միջազգային իրավաբանական գրասենյակը կաջակցի ձեզ, որպեսզի դատարան հայցադիմում ներկայացվի ալիմենտի պահանջով, ոչ միայն ալիմենտի, այլ նաեւ գույքի բաժանման պահանջով։ Դա կլինի մեր աջակցությունը ձեզ։ Եվ հիշեցնեմ, որ մեր համագործակցության արդյունքում յուրաքանչյուր ձեզ սահմանված օգնություն եւ ձեզ տրվող աջակցություն բացարձակ անվճար է եւ միայն մեր եւ Լիվամանի համագործակցության արդյունքն է։ Խնդրեմ գնա։ Առաջարկել, եթե Ելենան կհամաձայնի, ես Ելենայի հետ կգնամ գյուղ, երեխայի փաստաթղթերի հարցը կլուծեմ։ Կարծում եմ, որևէ մի տնօրեն այդքան քաջություն չի ունենա անօրինական գործողություններ ծավալել նաև օտար մարդու ներկայությամբ, եւ իհարկե կրկին, եթե Ելենան ցանկանա ինձ կամ Սիրանուշին կամ որ փորձագետին որ ցանկանակ, թույլ տվեք ձեր երեխայի հետ մի փոքր ժամանակ շփվել, որպեսի հերքվի կամ հաստատվի հոր վարքի շեղումները, որը որ այստեղ նշվեց։ Երկրորդ հատվածի հետ միանշանակ համաձայն եմ, իսկ Գայի դպրոցի տնօրենի վերաբերյալ ես կարծում եմ նույնիսկ անհրաժեշտություն չի լինի հասնել այնտեղ։ Պարոն Աշոտյան, սպասում եմ ձեր արձագանքին։ Ելենա, գիտեք ինչ, կյանքում լինում են հատման կետեր եւ լինում են բաժանարար կետեր։ Ձեր որոշակի բաժանարար արդեն անցել է, բարի եւ բուն եւ փոխաբերական իմաստով։ Կյանքը սկսելու նոր էտապն է, նոր ժամանակն է, թե ինչպես դուք կկարողանաք շարունակել, դա միայն ձեզանից է կախված։ Իհարկե օգնող հանգամանքներ կլինեն։ Նախորդ կյանք, ասենք, կամ կյանքի որոշակի հատվածում թե բարոյականությունն է, թե թեվակի կաղել, թե չի եղել նման բան, դա կարծում եմ ձեր խղճի վրա պիտի մնա։ Առողջ ու երջանիկ եղեք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, սա երկրի գլխավոր թոք շոուն է, որ պատրաստ է ձեզ հետ միասին պայքարել յուրաքանչյուր անօրինականության դեմ։ Եթե դուք էլ ունեք պատմություն, որի մասին ուզում եք բարձրաձայնվի, ապա մենք սպասում ենք ձեր արձագանքին։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։